Բարի Երեկո, հաճախ երբ տեսնում ես, որ մարդը օգնության կարիք ունի, փորձում ես կարեկցել, ձեռք մեկնել, եւ հաճախ հուսահատության մեջ գտնվող մարդիկ դիմում են ամեն օգնության եւ ընդունում են յուրաքանչյուր կարեկցանք եւ օգնություն։ Եվ գալիս է մի ցավալի պահ, երբ այդ օգնությունը երբեմն դառնում է նաեւ պատուհաս։ Այսօր մարդկային գործոնն անդրադառնալու է մի շատ հետաքրքիր գուցե որոշ առումներով խճճված պատմության եւ կփորձենք ստանալ այնպիսի պատասխաններ, որոնք կմցնեն հստակեցում։ Բարի Երեկո, մենք եթերում ենք։ Ավալյուրեն այսօր շատ են մարդիկ, ովքեր ունեն օգնության կարիք, եւ մենք կփորձենք այսօր անդրադառնալ եւս մի պատմությանը եւ այդպիսի մի ընտանիքի։ Հրավիրենք Ամալիա Տատիկին, Ամալիա Թալանչյանին եւ նրա 4-ամյա Թորանը, ավելի ճիշտ Ծորանը, Արամայի Շահինյանին։ Համեցեք։ Համեցեք Տիկին, Ամալիա։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն հրավերի համար։ Տիկին Ամալիա, ես գիտեմ, որ դուք ձեր ծորանը, փոքրիկ Արամայիսին, հիմա միայնակ եք խնամում։ Աղջկաս հետ։ Ահա, աղջկա հետ։ Ես կխնդրեի մի քիչ անդրադառնանք ձեր կյանքի պատմությանը, ինչպես, ինչ պայմաններում, որտեղից ուր հասաք, հա, եւ ինչն է ամենամեծ խնդիրն այսօրվա։ 2008 թվականին Թորս 23 տարեկան։ Անդրես մի աղջիկ, որ մանկատանից էր, Զատիկ մանկատանից։ Ուզեց ամուսնանալ, այս ժամանակում բնական չունեի, Հունաստանում աշխատում էի, որպեսզի բնակարան առնեի։ Ես համաձայն չէի, որ առներ այդ աղջկան, բայց ինքը, որ սիրահարվեց, ստիպած եկա արձակուրդ, ամուսնացրեցի։ 2009 թվականին ծնվեց Արամայիսը։ Արամայիսից հետո ես արդեն ստեղ չեմ եղել, գնացել եմ, իրանք շատ անհաշտ են եղել միասին։ Որտեղ էին ապրում։ Ապրում էին իմ տանը, ես արդեն բնակարան էի առել, մեկ սենյականոց։ Աղջկաս հետ, աղջիկս իր տատիկը։ Դրանից հետո երեխան, որ ծնվել է, ինքը չի ուզել երեխային, չի կերակրել, չի ուզել երեխային, ուզել է հրաժարվի։ Հետո հրաժարվել է մի անգամ, հանձնել է երեխային ամուսնուն, թողել գնացել է։ Այդ ժամանակ Թորս հիվանդացել է։ 6 ամիս հիվանդացավ, չհասկացան ինչ, հետո ասին, որ նևրոինֆեկցիա է, թաղման թուղթն էլ մոտ է։ Ես մինչև եկա, մի ամիս մնաց վերակենդանացման բաժնում Երևանում, այդտեղ չկարացան փրկել երեխան, մահացավ։ Մահանալուց հետո ինքը արդեն տանը չէր, հարսս գնացել էր։ Ես այդ օրը, որ եկա երեխային տանեմ հիվանդանոց Թորանս, ինքը անմիջապես հավաքեց վեշերը, գնաց։ Թաղման օրը եկավ, իհարկե ես իրան չեմ տեսել, չեմ խոսել։ Դրանից հետո 7-ին եկավ, հրաժարվեց երեխայից նատարոսով, դու թաղապետարանով։ Խնամակալություն իհարկե տվին աղջիկաս, որովհետև աղջիկս ավելի երիտասարդ է, 43 տարեկան է, հիմա ուղղակի մեջ կբռնված է, ինքը չի աշխատում, աշխատանք է փնտրում, երկուսով ենք պահում, չի աշխատել ընդհանրապես ինքը, երկուսով ենք պահել։ Մասնագիտություն չունի։ Չէ, դպրոց է ավարտել, ուղղակի միջնակարգ։ Տիկին Ամալիա, աշխատանք որտեղ եք փնտրել, որտեղ եք փորձել գտնել, հա։ Ես աշխատել եմ Կև Գասոնում 15 տարի, բայց ու աշխատանքան գրկուկը սկորել է, գնացի արխիվ հանելու, արխիվը ինձ մի հատ եմ ունա թե կավերես, ասում է, պետք է արի դու ինքդ նայի քթի, արխիվները վառվել են, չկան, արդիվտրի տան շենքում, առաջ վարդիվտրի տան։ Իսկ հիմա ինչով եք սկորել։ Հիմա չեմ աշխատում, որովհետև թևս նախ չեմ կարում շարժեմ ոնց որ պետք է։ Իսկ ինչով եք ապրում։ Երեխայի նպաստով, թոշակով։ Որքան է նպաստը։ 26000 թոշակն է, 21000 նպաստն է։ Իսկ դուք թոշակ չեք ստանում։ Չէ, դեռ չեմ ստանում, որտեղ որ չունեմ գրքուկ, ասեցին 65 տարեկանից։ Դեռ 63 տարեկան եմ։ Իսկ անապահով որևէ սոցիալական ծրագրերի անապահովների համար մասնակցում։ Ինձ մի անգամ զանգահարեցին ամսագրից։ Մենք հիմա դրանք անդրադառնանք։ Թույլ տվեք ներկայացնեմ իմ հյուրերին, որոնք արդեն տաղավարում են։ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոս, Մեդիա Մաքսի գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյան, բարի երեկո, Դավիթ։ Distribution Armenia կազմակերպության տնօրեն Հրաչյա Հարությունյան, բարի երեկո։ AM իրավաբանական ընկերության ավագ իրավախորհրդատու փաստաբան Վահագն Դալլաքյան եւ դերասանուհի գեղեցկուհի Մանո Գրիգորյան։
Սա իհարկե շատ ծանր պատմություն է, բայց այս պատմությունը ունի հետաքրքիր ընթացք եւ մենք այսօր փորձելու ենք հասկանալ։ Տիկին Ամալյան շատ վատ ծանր վիճակում ստացել է օգնություն եւ ստացել է հեռախոսազանգ կոնկրետ Distribution Armenia ընկերության կողմից։ Այդ կպատմեք ամսագրից։ Ամսագրից ասեցին ինձ։ Այո։ Ինչ ամսագիր էր Տիկին Ամալյան։ Չէ, մամի, չոր մեր աստղերի ամսագիրն է, չոր դերասանների։ Զանգեցին։ Զանգահարեցին ինձ, բա 1000 դրամ ենք հավաքում, որպեսզի օգնենք անապահով երեխաներին, երկու կողմանից ծնողազուրկ։ Ասի ընկերոջ ջան, ես սրոպեին հացի փող չունեմ, 1000 դրամ չեմ կարող տամ, որովհետև ես ինքս ունեմ երկու կողմանից ծնողազուրկ երեխա։ Բա ոնց է ձերոնը, ասի Ամալիա, ազգանունս հարցրեց, երեխային ամեն ինչ, ու այտենց անցավ։ Անցավ մոտ մի ամիս, մեկեն սկսեցին զանգահարել։ Ասում եմ, դուք հիվանդ երեխա ունեք, տարբեր մարդիկ են զանգում, որը վիրավորում է ինձ, որը շատ կուլտուրական է խոսում։ Ասացի, ոչ, իմ երեխան հիվանդ չի, ուղղակի իմ երեխան երկու կողմ, ես իրանց չեմ դիմել, որ ինձ օգնեն, ոչ մի բան չեմ դիմել, ուղղակի իրանք են։ Մենք մի անգամ նայեցի, քրոջ աղջկան խնդրեցի, ասի, վերցրա այդ ժուրնալը, ես անպայման ուզում եմ նայեմ։ Նայեցի, հետևը զանգահարեցի Լիլիթ Թերանուն, ասացի, Լիլի ջան, ասացի, զանգահարում են, անհանգստացնում են, դուք ինձ 150,000 փող եք տվել։ Ասում եմ, ոչ, Տիկին Ամալիա, բայց դուք իմ պայմանները չեք տեսել, չգիտեք ես ով եմ։ Տիկին Ամալիա ամսագիրն է։ Հա, հա, հա։ Չեք ճանաչում ես ով եմ։ Ոնց եք իմ տվյալները գրել, ինձ ամբողջ օրը զանգավում են, անհանգստացնում են։ Իհարկե, մեր դերասանուհիներից չեմ կարողանում ասել, որտեղ թուրտվություն չունեմ, որ ասեմ։ Ինքը կազմակերպել է երկու երիտասարդ ուսանողներ Գյուղ ինստիտուտից։ Երեխայի համար գրքեր են բերել, հագուստ են բերել եւ 20,000, շատ շնորհակալ եմ։ Բայց իրենց նախաձեռնությամբ անկախ ամսագրից։ Հա, չէ, ամսագրով էին, ինչ որ նայ, դերասանուհին զանգահարեց ինձ։ Ճշտելու համար արդյոք ճշմարիտ է։ Ասեց, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել, ասի, այսպես, ասի, դրությունը, ես իրաց չեմ դիմի, ուղղակի իրանք ինձ զանգահարել են։ Շնորհակալություն, Արամայիս արդեն խոսում ենք, Արամայիս, ձանձրանում ես։ Խոսապալը։ Տիկին Ամալիա, մեր տաղավարում այսօր կան տարբեր ոլորտների հյուրեր, Մանոյին եմ ուզում հարցս ուղղել։ Մանո, շատ հաճախ բոլորը քիչ թե շատ հանրայիտ մարդիկ բախվում են դրան, որ անց ամսագրում կարող են տեսնել իրենց տվյալները, տեսնել որևէ հոդված, անգամ հարցազրույց, որը գուցե չի էլ տրվել։ Նախ որպես բնակչուհի հաճախ են ձեզ զանգում եւ առաջարկում ամսագրեր գնել բարեգործության նպատակով։ Այո, շատ հաճախ եւ երբեմն նույնիսկ չեն լսում, թե դու ինչ պատասխան ես տալիս, այլ նրանք շարունակում են իրենց խոսքը, այսինքն եթե դու ասում ես ես չեմ ուզում լսեմ կամ դա ինձ չի հետաքրքրում, կարող են օրեր շարունակ զանգել եւ քեզ անհանգստացնել, այն կարգի, որ վերջում կարող ես ասել խնդրում բերեք, եթե գումարի հարցն է, ես գումարը վճարեմ, դու գնացեք այնտեղ գրեմ, թե անոցի վերաբերյալ, թե ինչ որ տարբեր տեսակի հարցեր, որը վերաբերվում է զուտ քո անձնական բնույթին, եւ շատ դեպքերում երբեմն ինձ համար շատ ցավալի է լինում, երբ որ տեսնում եմ իմ անձնական կայքից քաշած նկարներ, որոնք իմ ընկերների համար եւ իմ ծանոթների համար են հայտնվում են ինչ որ թերթերում կամ ժուրնալներում, որոնք բնականաբար տհաճ զգացողություններ են ինձ մոտ առաջացնում։ Իսկ փորձել եք դիմել եւ հասկանալ, թե ինչպես է օրինակ տպագիր ամսագիրը անդրադառնում ձեզ առանց ձեր իմացության։ Չնայած այդքան արդեն չենք փորձել, որովհետեւ այնքան տարբեր են լինում եւ տարբեր մարդկանցից լսում ենք, երբեմն նույնիսկ ես ինքս էլ չեմ տեսնում, եւ գիտեմ ոչ ինչ որ հեռախոսահամարներ կան, այսինքն տվյալները գտնելու համար բավականին ժամանակ ես պետք է կորցնեմ, պարզապես շրջանցում եմ, բայց ինձ թվում է դա սխալ է եւ պետք է յուրաքանչյուր մարդու իրավունքները պաշտպանված լինեն, եւ ասենք զուտ այնպիսի անձնական հարցեր են քննարկում, որ ես գիտեմ, որ ես այդպիսի հարցազրույց չեմ տվել։ Շնորհակալություն Մանո, հրավիրենք մեր հաջորդ հյուրին, մարդ, որը այս տեսակետի, այս տվյալ իրավիճակում ունի իր տեսակետը։ Կրկին հեռուստատեսության ներկայացուցիչ, ԱՏՎ հեռուստաընկերության առողջություն հաղորդաշարի պրոդյուսեր Մարգարիտա Դավթյանին հրավիրենք։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, Մարգարիտա։ Ես հուսով եմ, որ մենք այսօր միասին կնպաստենք եւս մի մասնիկի առողջացմանը։ Դա ընտանիք է, դա նաև մեր հասարակությունը։ Մարգարիտա, Մանոյի հենց նոր քննարկում ենք, որքանով հաճախ են զանգում տներում անհանգստացնում կամ փորձում ընդամենը ամսագիր վաճառել, ոչ մի թվում է, թե բան չկա։ Ձեզ որքանով են անհանգստացնում։ Կարող եմ ասել, բազմից անհանգստացրել եւ դեռ շարունակ անհանգստացնում են, որը
կարելի ասել շատ բարկացնում եմ։ Ես չեմ ընդունում այդ գործոնը, որ թերթերի, ժուրնալների միջոցով փորձում են օգնել անապահով ընտանիքներին կամ հիվանդ երեխաներին։ Չեք ընդունում։ Չեմ ընդունում, որովհետև եթե դու բարեգործես եւ ուզում ես բարեգործություն անել, դա պետք է ինքդ անես, եւ ոչ թե քո շահերից դրթված, քո սեփական բիզնեսը առաջ տանելու համար գումարներ հայթայթել, եւ ես համոզված եմ, որ այդտեղ ավելի շատ օգտվում են տվյալ թերթերի, ժուրնալների սեփականատերերը, այսպես ասած խմբագրերը, քան ավելի շատ օգտվում են այն մարդիկ, ում համար իրենք փորձում են աշխատել։ Շնորհակալություն, ինձ թվում է Իմպյուրերից ոմանք համաձայն չեն լինի, մասնավորապես Հրաչյան, որը այս ամսագրի ստեղծողն է առաջնային հերթին։ Հրաչյա, ի՞նչն էր պատճառը ու առիթը, որ դուք որոշեցիք ստեղծել ամսագիրը եւ օգնել մարդկանց։ Ուրախ եմ, որ հիմա այստեղ գտնվում եմ, բայց կոնկրետ այս հարցի լուծումը ոնց որ դիվաղ թե ուշ տրվեր, հիմա երևի այստեղ ամեն հարցերի պատասխանը կստանանք։ Նախ ասեմ, այս ամսագիրը ստեղծելը չի եղել առաջնային ինչ-որ մի բան։ Եղել է մի դեպք, որ ես իմ գրպանից ոնց որ օգնել եմ մի ընտանիքի, որ ընտանիքի հայրը մահացել էր, երեք վիրահատություն տանելուց հետո շատ վատ վիճակում էին գտնվում, ինձ էլ ծանոթ մարդիկ էին։ Երկրորդ անգամ էլի իմ գրպանից ես եւ ինձ օգնեցին Հովանեսը, ցավոք ազգանունը չեմ հիշում, եւ Ջուլին ու Գայանեն, արձագանք ռադիոկայանի ռադիոկայանի հաղորդավարուհիները։ Գնացինք Նորքի մանկատուն։ Մանկատան, միջև մանկատուն հասնելը երկար պատմություն էր, դա նախարարությունից թույլ տվություն եւ այլն եւ այլն։ Եվ այնտեղ փորձեցինք ինչ որ կարիք ունեն, ինչ որ բանով օգնենք։ Հետո առաջացավ այս միտքը, որ կարելի է ինչ որ մի բան թեկուզ բնակիչների վաճառելով ստանալ գումար, այդ գումարով օգնել անապահով ընտանիքներին։ Հիմա խնդիրը, որ ասում եք, չանադառնանք նրան։ Distribution Armenia-ն կոնկրետ երբ է ստեղծվել։ Distribution Armenia ստեղծվել է մոտապես 6 ամիս առաջ։ 6 ամիս առաջ։ Քանի ամսագիր ունեք։ Տեսականները շատ են։ Ասեք, քանի ամսագիր։ Մոտ 5-6 տեսական։ 5-6 ամսագիր, տարբեր թեմաներով։ Տարբեր թեմաներով։ Տարբեր։ Այստեղ կան տարբեր հարցազրույցներ հանրահրճակ, հանրահայտ կամ կիսահանրահայտ մարդկանց հետ։ Նրանց հետ պայմանավորում եք, որ տպում ենք այս նյութը կամ կարող ենք արդյոք դուք հաստատ եք հիմա ձեր ասացին։ Ես այդ ամենին հետևում եմ։ Դուք անձամբ զանգահարում հարցնում եք, գիտեք, թե դա հանձնարարում եք լրագրողներին։ Մեր լրագրողները, ասենք, թեկուս Facebook-ով կապնվում են տվյալ անձնավորության հետ, թե հեռախոսային, թե հանդիպելով։ Ինչու եմ ասում, որովհետև մենք մեր ստեղծագործական խմբի կողմից փորձել ենք պարզել, որքանով են այս արտիստները, ես չեմ ասի բոլորը, բայց մի քանիսը ընդհանուր բոլորովին տեղյակ չէին, որ իրենք կան այս ամսագրի մեջ։ Անգամ եթե բարեգործություն է արել, ինչու՞ չի տեղեկացվում մարդկանց։ Օրինակի համար հիմա հենց հիմա կոնկրետ շատ ինձ հետաքրեց այդ որ արտիստներն են, որովհետև այդպես բան չի։ Քանի որ դուք ունեք տարբեր ամսագրեր, բավական չի բավականացին ժամանակը, որ ես նշեմ բոլորին, բայց խոստանում եմ, որ անմիջապես եթերից հետո ես կտամ մեծ ցանկը։ Չարժի նրանց անունը հիմա բարձրաձայնել, թե չէ դուք ունենաք խնդիրներ այս կապակցությամբ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ ասում են, եթե բարեգործեն, ես բարեգործ չեմ։ Բայց չէ որ դուք ժուրնալի միջոցով բարեգործություն եք կատարում։ Ուրեմն ես ընդհանրապես փորձել եմ այս ամենից զերծ մնամ։ Չեմ ուզեցել հեռուստատեսություն, ռադիոներ, եթերներ եւ այլն։ Ես չեմ ուզեցել, որտեղ որ ինձի հարցնում են, ասես ասած ես ասում եմ, ոչ ուզում եմ դեպուտատ դառնամ, ոչ ուզում եմ նախագահ դառնամ։ Որ ես ինչ որ մի քայլ անեմ, ինձի ճանաչեն։ Այսքան բարեգործությունը պետք է միայն եթե ուզում ես դառնալ падգամավոր կամ նախագահ։ Դե հիմա բոլորը տենց են մտածում։ Եթե բարեգործությունը ես անում, ես ուզում եմ մի բան հարցնել։ Դուք նոր հենց նոր ասացիք ձեր հեղինակավոր խոսքը, ես վստահում եմ, ինձ թվում է մի բան գիտեք, որ ասում եք, որ այստեղ տեղադրված բոլոր նյութերը հստակ ճշտված, պարզաբանված նյութեր են, այդպես է թե ոչ։ Այստեղ ամսագրի վերջում շատ մանր տառերով գրվում է, որ ամսագիրը պատասխանատվություն չի կրում զետեղված նյութերի համար։ Զետեղված նյութերի համար ասեմ, կոնկրետ իմ հետ։ Ներեցեք, կարճատև դադարից հետո մենք շարունակենք եթերը։
Այս ինֆորմացիայից հետո ձեզ զանգահարել են արդյոք ամսագրից եւ բերել են արդյոք օգնությունը։ Ոչ, հունիսի 10-ից ինձ զանգահարում են մինչեւ առիթը։ Չէ, բայց զանգահարել անհանգստացել խոշակառու տատիկի ասելով, որ դա անձնական տվյալները ոչ մի դեպքում հրապարակել չի կարելի։ Սովորաբար այդ զանգերը, որ կատարվում են, չգիտես ինչու միշտ փակ համարներից են լինում։ Հրաչյա, մենք խոսում էինք ամբողջ ընթացքում նրա մասին, որ որևէ իրավական հենք ունեցող քայլ եւ գործողություն ձեր կողմից եւ ձեր խմբագրականի կողմից չի արվել։ Ամսագրերը նրանց քաղաքականությունը թե բարեգործությունը, ահա այս հարցն ենք այսօր քննում եւ ես ուզում եմ հիշեցնել, որ հենց այս ամսագրի վերջում Տիկին Ամալիայի հասցեն է անուն ազգանունը, երեխայի խնդիրը եւ ասվում է, որ բարեգործական առումով բարեգործության համար հանգանակված գումարը գնալու է նրանց։ Հրաչյա, հարցը տվեցի ձեզ կապված այս գրառման հետ, որ պատասխանատվություն չի կրում ամսագիրը։ Հիմա կոնկրետ մենք խնդիր ունենք այս ամսագրի հետ։ Ահա կոնկրետ չեմ հիշի որ էջի վրա է, այտենց մանրամասն չասեմ։ Մի տղա, ով որ նկարներ էր նկարել, ասում էր այդ նկարները իմն է, ես եմ նկարել այդ նկարները, հետո պարզվեց, որ այդ նկարները լրիվ ուրիշ մարդու է պատկանում, լրիվ ուրիշ հեղինակի է։ Ինձ զանգեցին, ասացին, որ գիտեք, ձեր ամսագրում է տպագրվել այս ամեն ինչը։ Ես նրանց ապացուցեցի, որ թե մեր գրածով, թե հարցազրույցով եւ այլն եւ այլն, ես ապացուցեցի, որ դա ուղղակի այդ մարդն է ներկայացել այտենց, որ ինքն է ստեղծել այդ ամեն ինչը։ Շնորհակալություն Հրաչյա, բայց ուզում եմ արդեն իրավաբանական խորհրդատվություն ստանալ մասնագետների կողմից։ Դավիթ, որքանով ենք մենք իրավասու որպես խմբագրի ամսագրի խմբագիր գրելու, որ մենք պատասխանատու չենք այն ամենի համար, ինչ այստեղ զետեղված է։ Չի կարող այդպես լինել, որովհետև սովորաբար լրատվամիջոցը պատասխանատվություն չի կրում միայն գովազդային նյութերի համար, բայց նյութերի համար պատասխանատվություն չկրել չի կարող։ Վահագն, տպագիր եւ ինտերնետային մամուլը շատ է տարբերվում եւ օրենս իրական դաշտում էլ է տարբեր այս առումով, հա, քանի խախտում կարող են արձանագրել։ Իհարկե այդ արտահայտությունը, որ խմբագրությունը պատասխանատվություն չի կրում, մի փոքր անորոշ է եւ անհրաժեշտ է բացահայտել, թե ինչ է նկատի ունեցում դրա տակ։ Եթե լրատվամիջոցը գործել է բարեխիղճ, օրինակ հրապարակել է այն ամենը, ինչ որ հարցազրույց տվողը ասել է եւ թեկուզ այդ հայտնի անձը, որը հարցազրույց է տվել, միգուցե իր խոսքում զրպարտել է կամ վիրավորել է ինչ որ մեկին, որը հետագայում համարվի այդպիսին, ապա այդ դեպքում լրատվամիջոցը գործում է բարեխիղճ եւ նա պատասխանատվություն չի կրում այլ անձի գործողությունների համար։ Բայց իհարկե, եթե լրատվամիջոցը հենց իր սեփական նյութում է, իր սեփական նախաձեռնությամբ, սեփական գործողություններով որևէ ապօրինի արարք է կատարում, այդ թվում վիրավորանք, զրպարտություն կամ այլ ապօրինի արարք, բնականաբար դրա համար չի կարող պատասխանատվություն չկրել, այդ պատասխանատվությունը նախատեսված է օրենքով եւ որևէ գրառում այդ պատասխանատվությունից չի կարող ազատել։ Շնորհակալություն Վահագն։ Տիկին Ամալիա, այստեղ ձեր հասցենը, այո, 16 թաղամաս շենքը, հիմա չեմ ասում, որպեսզի էլ չանհանգստացնեն շատ։ Չէ, 11 անհանգստացնեն։ Ասացիք։ Գրված է, որ բարեգործական ակցիայի հասույթը կկազմի 150,000 դրամ։ Այո։ Իբորը տրամադրվելու է այս ինչ ընտանիքին, որը միայնակ խնամում է 4-ամյա Արամայիս Շահինյանին։ Այո։ Այս ինֆորմացիայից հետո ձեզ զանգահարել են արդյոք ամսագրից եւ բերել են արդյոք օգնությունը։ Ոչ, հունիսի 10-ից ինձ զանգահարում են մինչեւ առեսօր։ Որ ինչ։ Որ ստացել եք այդ գումարը, մենք ուզում ենք ճշտենք, մենք նորից կզանգահարենք, ասեմ, այդ Տիկին ջան, այնգեր ջան, ոնց որ դուք ինձ էիք, չի գիտեմ, ինձ ասել են պետքա տրամադրել։ Իսկ ովքեր են զանգահարողները, սովորական մարդիկ, ովքեր տվել են փող։ Հա, սովորական մարդիկ։ Նույնիսկ թոշակառու մարդիկ զանգում են, ասում են, այնքան են զանգում, արդեն զզվել են, ասում են, բերում են դրան մոտ, նստում են, մինչև ես իրանց ասել եմ, ասում են, երեք մյա տատիկա զանգի, մի բան ինձ ես բխավում, ասում եմ, ես իրանց ասել եմ, կմտածեմ իրանք բերել են ամսագիրը, ասեմ, այ մայրիկ ջան, բայց ես ինչ անեմ, որ բերել են ամսագիրը, ու ես չեմ խնդրել, որ դուք առնեք ամսագիրը։ Շնորհակալություն Հրաչյա, թվում է, թե մարդիկ չեն կարդում, չէ, բայց իրականում շատ ուրախadir են եւ հետեւողական։ Անձամբ ես ասենք գնում եմ ամսագիրը 1000 դրամով, արժեքն ինչքան է 1000։ Այո։ Ահա։ Եվ ուզում եմ, որպեսզի այդ հասույթը գնա այն ընտանիքին, որը դրա կարիքն ունի, բայց չի գնում, չէ, պաստորեն։
դուք ինքներդ կարդացիք հասույթը կկազմի այսքան, ճիշտ է, կոնկրետ նշվածքի 150,000 դրամ, որը ասենք փոխանցվելու է, այսինքն եթե 140 է կազմում, չպիտի տան գումարը։ Չէ, ով ասաց պիտի չտանք։ Շարունակեք։ Եթե 100,000 է կազմի կամ ընդհանրապես չկազմի, եթե ակցիան լինում է, ակցիան տևում է 1 ամիս, կոնկրետ ես ու իմ ընկերներից մեկը որոշել ենք, որ ինչ-որ խնդիրներ իմացել ենք երեխու հետ կապված եւ այլն եւ այլն, փորձեցինք ինքնենց անենք բացի այդ 150,000 դրամը, ու մաքսիմալ ինչով կարող ենք օգնենք իրենց։ Արիաչա, թվում է թե դուք շատ լավ բան եք անում, հա, ուզում եք օգնել կարիքավոր ընտանիքին։ Ես որևէ վատ բան չեմ ուզում գտնել դրա մեջ։ Մենք հիմա չենք խոսում ձեր եւ ձեր ընկերների վերաբերմունքի մասին եւ օգնություն ցանկանալու մասին։ Մենք խոսում ենք համակարգի մասին, որը մշակված է, որ մարդկանցից պահանջեն 1000 դրամ եւ այնպիսի մարդկանցից չպահանջեն 1000 դրամ։ Դրված է տվյալ առանց մարդու իմացության։ Կներեք մի բան ասեմ։ Դուք հարցրել եք Տիկին Ամալիային դնել նրա տվյալներն այստեղ թե ոչ։ Տիկին Ամալիային մեր մենեջերը Լիլիթը։ Լիլիթը հարցրել է Տիկին Ամալիա։ Լիլիթը ասել է, որ կա ձեր անունները հարցրել է գրի թե ոչ։ Ինչ են ասել, որ ամսագիրա լինելու, ասեց մենք բարեգործական ուզում ենք օգնենք։ Բարեգործական ակցիա։ Բայց ժորնալի համար ընդհանրապես բան չեն ասել։ Բայց հանգարցակի ամսի 10-ից հետո ինձ սկսել են զանգալ։ Ես էլ զանգեցի, ասի, այ Լիլի ջան, խնդրում եմ իմ համարը հանեք։ Այնքան են զանգում ինձ վիրավորում են։ Ես էլ չեմ կարող պատասխանել, մինչև գիշերը 11-ին զանգում են։ Շատ ներողություն։ Հիմա հեռախոսահամարը կա, հասցեն կա, ամեն ինչ։ Ասի, խնդրում եմ ջնջե գոնե համարը։ Ես ասեմ, ինչի համար է գրված հեռախոսահամարը, հասցեն եւ այլն։ Շատ դեպքեր են եղել, երբ որ միակ մարդիկ իրենք չեն, որ օգնել ենք։ Ես կարող եմ ցանկ ներկայացնել։ Դեռ չեք օգնել, եթե օգնելու լինի, դեռ պետք է օգնեք։ Կոնկրետ Տիկին Ամալիային չի ասվել, որ իր հեռախոսահամարը հասցեն եւ ամեն ինչը զետեղվելու ամսագրի մեջ։ Չի ասվել, որ կա ամսագիր, որը վաճառվելու է եւ այդ վաճառքից է հասույթը տրամադրվելու նրան։ Կարող են նայի, չի ուզում երեխայի անունը հրապարակել, չի ուզում դպրոցում խնդիր ունենալ, չի ուզում հարևանի մոտ ամաչել։ Ամբողջ մանկապարտեզ ինձ հարցնում են, Բաքում հարցնում են։ Նախ առաջինը սկսենք նրանից, եթե չտպագրենք համարը, եթե չտպագրենք հասցեն, դա շատ մեծ խնդրեմ առաջանում, որովհետև բոլորը անխտիր։ Եվ 1-2 հոգի 100-ի մեջից, որ ասում են, լավ, անում եք, լավ եք անում։ Մնացածը ասենք շատ դաժան ձևի լրատվական միջոցներով, թե ասենք ոստիկանություն հայտնելով եւ այլն եւ այլն։ Ինձ քանի անգամ եղել է իմ գրասենյակից, իմ սենյակից եկել է ոստիկանությունը իմ հետևից, գնացել ենք, հասել ենք տեղ, այդ ամեն ինչը ապացուցել ենք, որ մենք անում ենք, նոր ինձի բաց են թողել։ Եթե ինչ որ կոնկրետ բան կա, որ ինչ որ սխեմա գծվի, որ կարելի է սենս շարժվել, որպեսի համար չտպագրվի, հաստը չտպագրվի, եկեք այտենց անենք։ Հրաչա, ստացվում է այսպիսի, ստացվում է այսպիսի տարօրինակ բան։ Դուք անունը դնում եք օգնելու նպատակով, ստեղծում եք ամսագրեր տարբեր ֆիրմաների ներքո, որոնցում օգտագործվում են հանրահայտ մարդիկ, փաստացի առանց իմանալու դրա մասին, որից ասենք տատիկներից թոշակառու անգամ այնքան են զանգում անհանգստացում, ստանում են այդ գումարը, X գումարը, որը չգիտենք հասնում է թե ոչ։ Եղել է զանգ, որ ասել են հաշվի համար տրամադրեք։ Ինչու՞ չի տրամադրվում հաշվի համար։ Հաշվի համար ինչի համար տրամադրում։ Որպեսզի մարդիկ գումար ուղարկեն։ Իսկ գիտեք, որ մենք հաշվի համար տրամադրել ենք, էտի սենց ասած լոլոյա եղել ուղակի։ Ինչ են շանկում լոլոյա եղել էտի։ Այսինքն ուղարկեն հաշվի համար ասել ենք, տրամադրել ենք իրենց հաշվի համար։ Երբ եք տրամադրել եւ ինչ հաշվի համար։ 600 հոգու, ասենք տրամադրել ենք հաշվի համար, իմ սեփական ԱԶ-ի հետևը գրածը Հրաչի Հարությունյան ԱԶ-ը ԱԶ-ի հաշվի համարը տրամադրվել է, բոլորին ասվել է, որ կարող եք հետևողական լինել, ցանկացած նստած գումարը տեղափոխվելու է, տրվելու է այսիշ մարդուն, բայց 1000 դրամ էլ չի նստել այդ հաշվին։ Էդի ասած ուղղակի ասեք Դավիթ, ես այստեղ մի քանի խնդիր եմ տեսնում, թե իրավական, թե էթիկական առումով։ Նախ, եթե սա բիզնես է, ապա չի կարելի երբևիցե բիզնեսը պայմանավորվել բարեգործական նկատառումներով։ Պետք է պարզապես բիզնես անել, հետո այն գումարը, որը դուք մտադիր եք հետագայում նվիրել այսպիսի երեխաներին կամ այսպիսի ընտանիքներին, պարզապես ցածրաձայն առանց որևէ մեկին տեղեկացնելու կամ գուցե նաև ամսագրի էջերում դրա մասին գրելով պարզապես նվիրեք եւ դրանով ամեն ինչ ավարտվի։ Երկրորդ տարբերակը այն է, որպեսզի դուք պատմեք այս ընտանիքի մասին եւ այնտեղ իրենց հաշվի համարը պարզապես զետեղեք եւ անպայման կգտնվեն, եւ ես
բազում նման օրինակներ գիտեմ այլ լրատվամիջոցներից, որ անպայման գտնվում են բարեգործներ, գուցե ոչ 1000 դրամով, գուցե 100 000 դրամով, գուցե ինչ-որ մեկը հագուստով կօգնի, գուցե մյուսը աշխատանքով կօգնի. Այս տեսակետից ճիշտ է ներկայացնել այս ընտանիքի պատմությունը, որը մեզ օրինակ ներկաներից կարծում եմ բոլորիս վրա շատ ազդեց, հատկապես երեխաներին, որ տեսնում ենք, եւ բարեգործության բազմաթիվ տարբերակներ կան։ Այն ինչ որ դուք անում եք, դա հեռախոսային մարքեթինգ է, ես դա հասկանում եմ։ Օրինակ ես մի օր եկա տուն եւ տեսա, որ կինս էլ է գնե, որովհետեւ ինքն էր ազդվե նրանից, որ այս միջոցները գնալու են եւ չեն ասում, որ ասենք ինչ-որ մի մասն է գնալու, այլ ինքը հենց բարեգործական ամսագիր է եւ բոլոր միջոցները գնալու են բարեգործության։ Եվ գնել էր, ես ճիշտ ասած շատ երկար ժամանակ ղեկավարել եմ տարբեր ամսագրեր, որ տեսա մի քիչ զարմացա։ Ամսագիրը ինքը բավականին ծախսատար գործ է։ Եվ մի քիչ ուսումնասիրեցի, նույնիսկ հատուկ մտա Facebook, գտա խմբագրին, տեսա, որ իրական անձնավորություն է, բայց մի քիչ նյութերի վրա նայեցի, նյութերի մի մասը հեղինակ չունի, իդեպ նաև դա էլ է խախտում, որովհետև ըստ Հայաստանի Հանրապետության հեղինակային իրավունքի մասին օրենքի, այն մարդիկ, ովքեր հարցազրույց են տալիս, հանդիսանում են, այսինքն նրանք եւս հանդիսանում են այդ հարցազրույցի տերը, դառնում են կրողը այս ամբողջ գործընթացի։ Տիկին Ամալիայի դեպքում իհարկե խոսքը գնում այն մասին, որ քաղաքացու անունը հրապարակել են առանց իր համաձայնության, հա։ Սա իհարկե օրենքի խախտում է եւ այս դեպքում առնվազն քաղաքացին առնվազն կարող է պահանջել դադարեցնել իր անվան օգտագործումը, ինչը կարծես թե արել է Տիկին Ամալյան, բայց շարունակվում է նրա անունը օգտագործել։ Եվ սա այն մինիմալ պահանջները, որը կարող է ներկայացնել քաղաքացին, բացի դրանից, եթե դրանով այդ անվան ապօրինի օգտագործմամբ քաղաքացուն պատճառվել են վնասներ, եթե իհարկե պատճառվել են վնասներ, նա կարող է պահանջել վնասների հատուցում, եւ եթե այդ հարցազրույցը, որը իրականում չի տրվել, պարունակում է վիրավորանք կամ այլ սուտ տեղեկություններ, նաև այդ տեղեկությունների հերքում կարող է պահանջել, այսինքն մի քանի պատասխանատվության միջոցներ կարող է։ Ցավոք սրտի հերքումը կարդում են շատ քչերը, իսկ դիզինֆորմացիան կարդում են բոլորը։ Արձագանք է։ Այո, այո, միշտ այդպես է։ Մենք հնարկում ենք այսօր ոչ թե բարեգործություն անել չանելու հարցը, այլ սիստեմի իրավական դիրավ դաշտում գործելու փաստը, եւ ամենակարևորը փորձում ենք հասկանալ իսկապես բարեգործության համար, թե լոկ բիզնեսի։ Կարճատև դադարից հետո կշարունակենք։ Չէ, բայց զանգարել անհանգստացել փոշակառու տատիկի, ասելով, որ դա բարեգործություն։ Անձնական տվյալները ոչ մի դեպքում հրապարակել չի կարելի։ Սովորաբար այդ զանգերը, որ կատարվում են, չգիտես ինչու միշտ փակ համարներից են լինում։ Հրաչյա, մենք խոսում էինք ամբողջ ընթացքում նրա մասին, որ որևէ իրավական հենք ունեցող քայլ եւ գործողություն ձեր կողմից եւ ձեր խմբագրականի կողմից չի արվել։ Գործոնն է եթերում, Տիկին Ամալյան փոքրիկ Արամայիսի հետ, Ծորան հետ այսօր այստեղ է, եւ մենք փորձում ենք հասկանալ, Հրաչիա, ի՞նչն է պատճառը, որ տարբեր մարդկանց անհանգստացնելու արդյունքում վերցնում են գումար, եւ այդ գումարը այդպես էլ դեռ չի հասնում հասիատիրոջը, բայց ինչեւ այդ Slack AM-ով հդված էին գրել ZTG-ը, եւ կարծեմ դուք դեմ եք այդ գրառմանը, եթե ես ճիշտ եմ։ Դեմ ենք այդ գրառմանը ինչի համար, որովհետեւ գրված էր, որ այնտեղ մենք դեր համար շորտությամբ ենք զբաղվում։ Ահա այդ մեկը, երկրորդը նռնակ կետեմը նորից անդրադարձավ այդ հարցին, հետո սկսեցին ցենց փորփրել, ցենց ասեմ, տեսան, որ չէ, մենք ինչ ասել ենք, արել ենք, եթե ասել ենք մի ամիս կամ ամիս ու կես հետո պիտի տրամադրվի ես գումարը, տրամադրել ենք, խնդիրը դա չէր։ Դրա համար Slack կետեմի հետ մի փոքր խնդիրներ առաջացան մեր եւ իրենց մեջ, բայց հիմա կոնկրետ որ ասում եք, սա բիզնես է, բիզնես ինքը իրանից չի ներկայացնում իմ համար զուտ, որովհետև սա իմ ապրուստի միջոցը չի, սա եղել է ուղակի ամենաառաջինը 2 տարի առաջ կոմերցիոն նախագիծ իմ կողմից մշակված, հետո պրոստը տենց դարավ ինքը շարունակական, ուրիշ ոչ մի բան,
Ինքը բիզնես չի, կարող եք, ասենք, էքսպերտներով չեմ անում, ոնց կարող եք ստուգել։ Մենք սա ընդհանրապես լրագրողական հետաքննություն էր, որի արդյունքում մենք բացահայտեցինք շատ դեպքեր, այսօր մի քանիսին ենք միայն անդրադառնում հասկանալի պատճառներով։ Ես ասեմ, որ բայց ներեցեք մինչև այդ փոքրիկ Արամայսը նորից տվեց մի թղթիկ, կոնկրետ Արարատ բանկից, հա հաշվի համար է, դիկին Ամալիա։ Մի հետասարտ աղջիկ Սոնայան, նա կանչեց ինձ իրեն մոտ ամսագիրը կարդալուց։ Ասեցի դիկին Ամալիա, ես ունեմ ձեր համար հաշվի համար բացեմ, եթե ասեցի բացեք, բայց ով պետք է իմ անունից դնի, քանի որ նա ամսագիր են առնում, իմ հաշվի համարը չգիտեն։ Համար ես բերել եի։ Այսինքն սա արդեն ավելի համակարգված հստակ լուծում է։ Այս հաշվի համարը ես հիմա թվերը կասեմ, հետո դուք կտեսնեք մեր էկրաններին։ 15 100 22 15 28 40 100։ Դիկին Թալանչյան Ամալիա։ Դավիթ, օրինակ ինչպիսի լուծում եք առաջարկում հիմա ընդհանուր, հա, փորձենք հանրագումարի բերել։ Լուծումը հետեւյալն է, նախ երբ որ զանգահարում են, չպետք է պայմանավորվեն դա բարեգործությամբ, ուրիշ պատճառներ բերեք, նշեք, որ ասենք գուցե որտեղ չի ասվում, որ կոնկրետ ասենք ինչ որ հասույթից եւ այլն, ասեք նաեւ կարող է ինչ որ միջոցներ նաեւ բարեգործության համար նշեն։ Փորձեք ուրիշ կերպ։ Չէ, բայց զանգահարել անհանգստացնել խոշակառու տատիկի ասելով, որ դա բարեգործություն։ Անձնական տվյալները ոչ մի դեպքում հրապարակել չի կարելի, ոչ մի դեպքում չի կարելի հրապարակել անձնական, որտեղ դա նաև արդեն իրավաբանը նշեց, դա օրենքի խախտում է եւ մարդը կարող է դա բողոքարկել, դա անձնական կյանքի այդ պատնեշի հաղթահարում է, որը այսօր մենք ամենուրեք տեսնում ենք, դրա ականատես ենք լինում, հաստատ ինչ որ դատական նաև պրեցեդենտներ կլինեն հետագայում, մարդիկ կփորձեն իրենց անձնական կյանքը պաշտպանել եւ մենք էլ կսկսենք եվրոպացիների նման մի քիչ դրա մասին մտածել։ Շնորհակալություն, Մարգարիտա։ Ինչպես վարվեն այն մարդիկ, ում տանը անընդհատ զանգում են, անհանգստացում են, գոնե շաբաթը 3 անգամ, ես այստեղ նաև կարդում եի Slack M-ից այդ հոդվածից հետո տարբեր արտահայտություններ, որ ասում են շաբաթվա մեջ ուղիղ 3 անգամ տարբեր ամսագրերի զանգահարում են նույն բովանդակությամբ, անհանգստացում են եւ ասում են, երբ ասում ես ոչ, անմիջապես դառնում են ագրեսիվ եւ կոպիտ։ Համաձայն եմ եւ ես մի էսպիսի ավելացում եմ ուզում անել։ Սովորաբար այդ զանգերը, որ կատարվում են, չգիտես ինչու միշտ փակ համարներից են լինում, եւ հետադարձ տվյալ մարդուն դու չես կարողանում զանգարել։ Կոնկրետ ես դա իմ դեպքով եմ ասում, որ զանգահարել են մեզ բնակարան եւ մեր հեռախոսահամար գրվում է եւ տեսել ենք, որ չեն կարողանում հետ կապ հաստատել տվյալ մարդկանց հետ։ Շատ կներեք, հրաչա, բայց ես կարող եմ ասել, որ այդ ժուրնալը, որը դուք տպագրում եք, դա բարեգործություն լինել չի կարող։ Դուք այստեղ ձեր սեփական բիզնեսն եք առաջ տանում, որովհետև դուք որ ասում եք, ես սա չեմ անում նրա համար, որ բիզնես լինի, քանի որ ժուրնալ տպագրելը դա ծախսատար է եւ ես ինչպես տեսա, բավականին ծախսատար է ձեր ժուրնալը։ Եվ բնականաբար դուք չեք կարող միայն անել դա բարեգործություն, առավել եւս, երբ որ մարդ ինքը տեղյակ չի, որ իր մասին ինչ որ տեղեկություններ է գրվում ժուրնալում, դա իհարկե մարդու իրավունքների խախտում է, որ դուք տվյալ մարդու անունը օգտագործում եք բարեգործության նպատակով։ Ես բազմիցս լիքը մարդկանց հանդիպել եմ եւ գիտեմ, որ բազմաթիվ բարեգործություններ են անում եւ երբևիցե որևիցե մեկին անհանգստացնելով դա չեն անում։ Մենք նույնպես մեր հաղորդման շրջանակներում բազմաթիվ բարեգործություններ ենք արել եւ մենք ինքներս ենք արել եւ երբևիցե որևիցե մեկին չենք անհանգստացրել, որ ստիպենք գնեք ժուրնալ, որովհետև այդ հասույթը գնում է մի անապահով կամ ծնողազուրկ երեխային։ Տիկին Ամալիա, մեր հաղորդումը դիտում են շատ մարդիկ, բարեսիրտ, բարեկամ մարդիկ, եւ ես վստահ եմ, որ այս արձագանքը բավականին լայն կլինի եւ Հրաչյան մի բարի գործ այսօր որ հաստատ արել է, այն որ դուք բոլորդ այստեղ եք եւ մենք գոնե փաստացի գիտենք, որ դուք ունեք օգնության կարիք եւ մենք պետք է ձեզ օգնենք։ Մնացած առումով թե Հրաչյային եւ թե բոլորին պարզապես մնում է մի խորհուրդ եւ մի ուղորթում. գործեք իրավական դաշտում եւ թող հասկանալի լինի ձեր գործունեությունը, այլ ոչ անհասկանալի ստվերային կամ բիզնես նկատառումներից ելնելով։ Կներեք, ուրեմն մի բան ասեմ։ Դուք որ ասեցիք, ձեր կարծիքը արտահայտեցիք, խնդիր չկա։ Ես դրա մեջ բան չեմ տեսնում։ Կարող ենք անել, ես կարող եմ ես ամենով չզբաղվել։ Կարող եմ ասենք հենց հիմա գնալ, ասենք գրասենյակներ, բոլորին ասել գնացեք տուն եւ վերջ։ Դա ոչ մի բան չի փոխում։ Դուք մի հատ նայեք ուրիշ կողմը։ Ամսական քանի 1000 ինչքան գումար է տրվում բարեգործությանը։ Ունեք տվյալ։
150, 300, 400, դրամ? 1000 դրամ։ Ընտանիքներին։ Այո։ Բոլոր տվյալները փաստացի կան։ Այո։ Այս բողոքները բանավոր են։ Բողոքները բանավոր են, ասեմ ինչի համար։ Մեկ ամիս առաջ մեկ ուրիշ ընտանիքի հետ կապված զանգում էին այդ կնոջը, ինքը ասում էր մեզ չեմ բերել, այդպես բան չկա, խաբել են մեզ, գցել են, դրա համար իմ հետ, ասում եմ, եկան ինձ իմ գրասենյակից ուղղակի տարան ոստիկանություն։ Հետո անցավ ժամանակ, երբ որ տարանք այդ կնոջը տվեցին, ասացի, ինչի համար ես դու, քեզ կոնկրետ ժամանակ են ասել, այդ ժամանակահատվածում եթե չբերեն, դու նոր մեկից մեկ ու կես ամիս, հիմա փաստացի, եթե մեկ ու կես ամսից մի օր անցում եւ չեմ բերում, ձեզ կարող են գալ եւ տանել ոստիկանություն։ Նու ընդհանրապես դեռ չի լինում հանրապետությունում, բայց խնդիր չկա, որովհետեւ ես աշխատում եմ այդ գումարը չուշացնել։ Մենք չենք ոչ դատում ենք, ոչ մեղադրում ենք, ոչ արդարացնում ենք, ոչ մեկ պարզապես բարձրացան։ Ոչ մի բան չանել։ Վերջա մենք սրտած ուզում ենք ձեզ հրավիրել որպես բարեգործի եւ արդյունքում պարզվեց շատ խճճված այդ կծիկը թելի, որը բացվում էր եւ տակից շատ ոչ հաճելի պատմություններ էին դուրս գալիս։ Ոչ հաճելին որնա, որ մեր կողմի սխալ է եղել այն, որ տպագրվել է կոնկրետ տիկին Ամալիայի անունը, մեկ էլ հեռախոսը համարը։ Ոչ միայն նրանցը։ Բա որը։ Ես նշեցի ամբողջ հաղորդումը դրա մասին էր, դուք երևի լավ չեիք լսում ընդհանրապես։ Ես շատ լավ էի լսում։ Ես շատ լավ էի լսում, դուք ասացիք, որ տպագրվել են ինչ-որ Հրաչյա, մենք խոսում էինք ամբողջ ընթացքում նրա մասին, որ որևէ իրավական հենք ունեցող քայլ եւ գործողություն ձեր կողմից եւ ձեր խմբագրականի կողմից չի արվել։ Ամբողջ ընթացքում դրա մասին էր խոսքը։ Ես այսօրվանից գդաթարեցնեմ ամեն ինչը։ 15-ին ես ոնց որ խոսք եմ տվել։ Դուք միս բանացեք, թե ինչ եք անելու, որովհետեւ ձեր գործն է, ձեր իրավունքը, մեր հարցը միայն բարձրաձայնել եւ հետեւողական լինել, թե հետո ինչ է լինելու, թե ինչ կլինի, դուք մի պատմեք։ Կլինի գուցե իրավական դաշտում շատ մարդկանց կարողանակ օգնել, գուցե կարողանակ դա արդեն օրինական ձևով անել եւ չանհանգստացնեն ոչ մարդկանց, ոչ էլ ուշացնեն նրանց գումարը, որը որ խոստացել։ Ես համոզված եմ, որ տիկին Ամալյան տեղյակ ա եղել, որ ամսագրի մասին ա խոսք եղել, որովհետեւ եթե ես իմանամ իմ աշխատակիցը զանգելա, ասելա ուղակի բարեգործություն են անելու ու ոչ մի բան չի նշել, դա արդեն լավ չի։ Որովհետև իմ աշխատ Դուք ո՞նց եք դրան հետևում։ Օրինակ ո՞նց եք իմանում աշխատակիցը ինչ է ասել։ Ես կոպիտ ասա, ես առավոտից իրիկուն ընդեղ եմ քնում։ Եվ։ Եվ։ Չգիտեք ձեր աշխատակիցներն ինչ են ասում։ Բոլորը իմ աչքի դեմն են։ Ես տեսնում եմ ինչ են խոսում։ Բասում եք, եթե այդպիսի բան է արել, լավ չի արել։ Ես դրա համար եմ ասում, եթե այդպես բան արած լինի։ Ուրեմն այսքան մարդ այստեղ ստում է, եթե մենք ասում ենք արել է։ Մենակ Տիկին Ամալյանը այդպես ասում, միգուցե լավ չի հասկացել, միգուցե նրա դստերը հետ են խոսացել։ Ոչ, ոչ, ես եմ խոսացել, ես ինքս եմ տվյալները տվել։ Ես չեմ իմացել, որ ամսի քանսից է սկսվել։ Զանգելուց հետո եմ իմացել, ասել են, որ դեղա գրված, նո ասի ինքը ներկայացել որ Լիլիթանունը ասելա որ ժորնալի մեջ է գա, ասեցի ախր խնդրում եմ էլի գոնե հերոսի համար տվեք, հանեք, ասեց ես խոսամ վերադասից հետ, հետո ձեզ կզանգեմ, զանգեց մի քիչ ժամ հետո, ասեց ոչ հնարավոր չէ, արդեն տպած է բոլորը, այդ հերոսի համարի տակ նույնիսկ ուրիշ գրքեր են տանում, ուրիշ տեղերից վաճառում, տալիս են իմ հերոսի համարը մանկիկ Դրա մասին խոսացեք, որ ասենք կան կազմակերպություններ, ասենք գրված է հետևին տվյալներ, ասենք ոչ, բայց ասենք իմ հետ ընդհանրապես կապ չունեն։ Ասենք տրված իմ տվյալները գրված է, դրա մասին են խոսում, որ չեն կարողանում ուղղել արդեն։ Ծավալում եք մի գործընթաց, որը դուրս է գալիս։ Եկեք հատիկ-հատիկ ասեմ, ովքեր են անում։ Սիրելի հեռուստադիտողներ, սա մարդկային գործոն էր, իսկ մենք Արամայիսի հետ ընկերացանք եւ այս հաղորդումը կփակենք այսպես. Տիկին Ամալյան միակը չէ, ով օգնության կարիք ունի, նրանք շատ են եւ մենք մեզ այս կյանքում միայն մի բան է մնում, օգնել մեկս մյուսին։ Իսկ փոքրիկ Արամայիսի համար ուղղակի փորձենք ստեղծել գեղեցիկ մանկություն։ Թխիր թող կա։ Այ այսպես էլ մենք կյանքի դեմ կպայքարենք։ Մնացեք բարով։ Ասեմ, որ ջրօգտագործողը ներկայացված բողոքը իրականում 95%-ով չի համապատասխանում իրականությանը։ Ծիրանի այգին էլ թե խաղուի այգին։ Այսօր չորացման եզրին են համայրան։ Ու արդեն այնքան եմ հիասթափված, որ ես էլ երևի չմշակեմ։ Ինքս նայել եմ, տեսել եմ, որ ոսկանի նշված այդ այգին բավականին լավ պահված, ընդդիր կանանչ վիճակում է գտնվում։ Գրավա Չապը Պետտովիչի։ Այն Աթանես Ղամբարյանի փայտիկն է, բերել դրանով են ջան։ Եթե ամբողջ գյուղին ծախենքել, չենք կարա գոյուղաջրի խնդիրը լուծել։ Այսօր Պրոշյանցին Արարատյան դաշտավայրից է պամիտոր, մյուս բանջարեղենները գնում։